մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսին, որի անունով մենք այսօր հավաքված ենք։ Օրհնյալ լինի ինքը, մեր Աստվածը, որ մեզի երեսից չձգեց, այսօր էլ մեզի բերավ իր տունը, բերավ իր փարախը, որպեսզի ջերմացնի, որպեսզի մեր հոգիները լցնի իր ներկայությամբ, լցնի իր բարությամբ եւ քաղցրությամբ։ Ես ուզում եմ մի սաղմոս կարդամ խոսքից առաջ, գրված է 42-րդ սաղմոսի մեջ, առաջի խոսքու մեջ. Ինչպես եղջերուին ջրի վտակներին կը փափագի, այնպես ալ իմ անձս քեզ կը փափագի, ով Աստված։ Հոգիս ծարաւ է Աստծուն, կենդանի Աստծուն, երբ պիտի գամ ու երեւնամ Աստծո առաջ։ Ցորեկ ու գիշեր արցունքներս ինձի հաց եղան, որովհետեւ ամեն օր ինձի կ'ըսէ. «Ո՞ւր է քո Աստվածը»։ Ամեն։ Այսօր մենք ամեն մեկս փափագում ենք եղջերուների պես Տիրոջ տան մեջ գալու։ Աստծո խոսքի ծարաւ կա ամեն մեկիս մեջ։ Մեր կյանքի մեջ կա Հիսուսը։ Հիսուսի աղբյուրը բացվել ա մեր սրտերի մեջ։ Այն օրհնված գետերը հոսում ա մեր կյանքի մեջ։ Եթե չի, ուրեմն թող Աստծո հոգին փափագ ու ծարաւ դնի մեր ամեն մեկի սրտի մեջ, մեր կյանքի մեջ, որպեսզի գիշեր ու ցերեկ Տիրոջը փափագենք, գիշեր ու ցերեկ Տիրոջ երեսը փնտրենք։ Աստծո խոսքը մեզի ուղեկցում է. ամեն բանից առաջ խնդրեք երկնքի թագավորությունը եւ Աստծո փառքը, ձեզի ամեն բան ավելիով կտրվի։ Բայց այսօր մենք ինչ ենք ամեն օր խնդրում եւ փափագում Աստծուց։ Արդյոք այսօր մենք Աստծո ջրի կարիքը ունենք։ Այսօր մենք ունենք այն Աստծո աղբյուրների կարիքը, որ հոսի մեր կյանքի մեջ, լցնի մեր ծարավը, լցնի մեր դատարկությունը։ Եթե չունենք, ուրեմն ինքն է կյանքի աղբյուրը, ինքն է մեր կյանքը, կարանք մոտենանք Հիսուսին, բերենք մեր կուժերը իր առաջ, որպեսզի այդ աղբյուրը լցնենք։ Ի նկատ ունեմ մեր սրտերը, ի նկատ ունեմ մեր անձերը։ Մի կին կար, պատմությունը լավ գիտեք, Հովանու 4-րդ գլխու մեջ։ Սափորը ուսին գալիս էր ջուր տանելու։ Այդ ջրի կարիքը ուներ այդ կինը, այո, Սամարիայից էր։ Բայց այդ ջրան աղբյուրի մոտ Հիսուսին էր հանդիպում։ Հիսուսն էր իրան ասեց. «Այդ ջրից կտաս, ո՞վ ես, ասեց, դու, որ ինձանից ջուր ես ուզում»։ Այ ասեց, որ իմանամ, թե դու ով ես, ինքդ ինձանից կուզես այդ ջուրը խմելու։ Այսօր մենք իմանում ենք, թե ով է Հիսուսը։ Մենք այսօր սափոր ենք բերել Հիսուսի առաջ։ Ոչ թե լցվի այն կյանքի աղբյուր, այն ջուրը, այլ մեր սրտի փափագն ենք ուզում, որ Աստված տա այսօր մեզի։ Աղոթք ես անում Տիրոջ առաջ, ոչ թե երկնքի պարգևները, օրհնություններն ու շնորհքն ես ուզում, այլ ուզում ես ինչ որ քեզ ա պետք։ Այս կնոջը ջուրն էր պետք իր անձի համար, իր մարմնի համար, տուն էր տանելու, ջրի կարիք ուներ, տունը ջուր չկար խմելու։ Ճաշ պետք ա եփեր, լվացք աներ, լվացվեր, դրա համար էր եկեղ։ Բայց որ Հիսուսը իր կյանքի մեջ հայտնվեցավ, ճանաչեց այդ կյանքի աղբյուրին, ինչ խոսեց. «Չլի թե դու մարգարե ես։ Մեր հայրերը այս լեռան վրա երկրպագություն արեցին։ Ո՞վ ես դու»։ Հակոբը տվեց այս աղբյուրը, բայց այն աղբյուրը, որ ես կտամ, երբեք այս ջրի կարիք էլ չես ունենա։ Այսօր Ավետարանը Աստծո աղբյուրն է, սիրելի Աստծո ժողովուրդ։ Երբ որ այդ կինը վերադառնում էր գյուղ, որպեսզի բարի լուրը ավետիս տաներ, գնում էր գյուղ, որպեսզի տարածեր, հռչակեր. «Ես տեսա մի մարդու, մարգարե, որ ասեց ամեն բան ինձի, ինչ որ անցյալ կյանքում արել եմ։ Ինքը ճշմարիտ մարգարե»։ Այդ կինը իր սափորը դեն նետեց, գրված է։ Այդ սափորի մեջ ջուր չլցվավ։ Սափորը էլ տուն չգնաց, մի կողմ գցեց։ Այսօր մենք կարանք մեր եսի սափորը մի կողմ գցած գնանք մեր տները։ Մեզ հետ տանենք այն մարգարեության խոսքը, տանենք այն Հիսուսի աղբյուրը, տանենք այն կյանքի ջուրը, որ ամեն ով որ մեր հետ հանդիպի, դավանենք, որ Հիսուսն է Տերը, Հիսուսն է այն ճշմարիտ մարգարեն, որ ասեց մեզի ամեն բան, Ինչ ասեց Յիսուս այսօր քեզի։ Մեզի բան ասեց, թե չէ այսօր Յիսուսը։ Կարանք դավանենք, որ ինքը իր մատը դրեց մեր սրտի վրա եւ խոսեց մեր սրտի հետ, որ այս աշխարհի ջրերը պղտոր ջրեր են։ Աշխարհի ջրերը քեզի կյանք չեն տալիս։ Աշխարհի աղբյուրներից մի օգտվի։ Այդ սափորը քեզի պետք չի։ Մի կողմքից քո փառքի սափորը, մի կողմքից քո մարմնավորը։ Այսօր արի Յիսուսի ջրերից օգտվիր, որպեսզի քո կյանքի մեջ հայտնվի կյանքը, քո կյանքը փոխվի, այսօր քո ծարավը լցվի, այսօր դու գաս Յիսուս առաջ։ Ես պիտի կարդամ մի համար, որ կհաստատի Ավետարանի խոսքը, Եսայա 55։ Ով ծարաւածներ, ջուրերուն եկէք։ Մենք ամեն մեկս ունենք Աստծո խոսքի կարիքը։ Ամեն մեկս ունենք Յիսուսի կյանքի կարիքը մեր մեջ։ Դրա համար խոսքը կանչում է քեզի։ Խոսքը ասում է, ով ծարաւածներ, արեք։ Եւ ստակ չունեցողներ, եկէք, ծախու առէք եւ կերէք։ Եկէք առանց ստակի եւ ձրի, գինին, կաթը ծախու առէք։ Ինչու ձեր ստակը կը վատնէք ոչ թէ հացի համար եւ ձեր վաստակը այնպիսի բաների համար, որ չի կշտացնէ, ուշադրութեամբ ինծի մտիկ ըրէք։ Աստծուն ուշադրություն մտիկ արեք։ Ձեր հայացքը երկինք դարձրեք։ Ձեր ուշադրության կենտրոնը թող լինի Քրիստոսի վերքերը։ Ձեր ուշադրությունը թող լինի խաչյալ Քրիստոսը։ Քո կյանքը աշխարհից մի կսպասի։ Աշխարհը չտվեց ձեզի ոչ հաց, ոչ ջուր, ոչ ուրախություն, ոչ երջանկություն։ Աշխարհը մեզ տվել է ամեքից տառապանքներ։ Աշխարհը վիշտեր է պատճառել մեզի։ Աշխարհը դառնությամբ լցել է մեր կյանքը։ Այդ դառնության սափորը այսօր դու պետք է թափես, լցնես սիրո աղբյուր, քաղցրության, խաղաղության, մխիթարության աղբյուր, որ Սուրբ Հոգու միջոցով գալիս է ամեն մեկի կյանքի մեջ, եւ Սուրբ Հոգին երբ որ գա քո կյանքի մեջ, քո կյանքը օրհնված կլինի, քո կյանքը կծաղկվի, ինչպես որ գրված է, անձրևը կամ ձյունը երկնքից երկիր կիջնեն ոռոգելու համար, եւ ասում է, այնտեղից հետ չեն վերադառնա, եւ հողը կպարատացնի, այնպես Սուրբ Հոգու աղբյուրները, որ կհոսի քո կյանքի մեջ, քո կյանքը չորացած անապատ չի դառնա, այլ կծաղկի, պարտեզներ կդառնա, քո կյանքի մեջ Սուրբ Հոգու պտուղներ կբերի, քո կյանքի մեջ Աստծո Հոգու շնորհները կերևնա, եւ քո կյանքը կփառավորի երկնքի Աստծուն, որ այսօր քո փոխարեն խաչվեց, քո փոխարեն տառապանքներ կրեց, քո փոխարեն չարչարվեցաւ։ Սիրելի հոգի, այսօր դու քեզի գտի Քրիստոսի վերքերի մեջ, կտեսնես, որ քո կյանքի մեջ կա այն Քրիստոս աղբյուրը, ոչ թե այսօր գնա այն ջրհորների մոտ, որոնք քեզի աշխարհի կյանքն է տալիս, սիրելիներս, աշխարհի կյանքը ժամանակավոր է, աշխարհը կանցնի, երկիրն ու երկիրը կանցնի, բայց Ավետարանի ոչ մի խոսք չպիտի անցնի, որովհետև գրված եւ հաստատված է Սուրբ Հոգու կնիքով, ով ծարաւածներ, արեք, եւ ասում է, առանց ստակի, առանց փողի, եւ ասում է, ձեր ժամանակը մի վատնեք ունայն բաներին։ Սուրբ Գիրքն ասում է, ձեր ժամանակը ծախու առեք, մարդու համար երկրավոր ամենաթանկ արժեք ունեցող բանը մարդու ժամանակն է, սիրելիս։ Երեկվա անցածը գնաց, էլ հետ չես բերի։ Երիտասարդությունդ հետ չի գա, մանկությունդ հետ չի գալու, քեզի սպասում է միայն ապագա։ Դու այդ ապագայի վրա ուշադրություն դարձրա, թե ինչ ա քեզի խոստանում քո ապագան։ Քո ապագան քեզի խոստանում է աշխարհի բարիքները, հարստություն, փառք, զվարճություն, ուրախություններ, նպատակներ, ունայն բաներ։ Բայց Հիսուսի վերքերը քեզի ուրիշ բան ա խոստացել, Գողգոթան քեզ ուրիշ բան ա խոստացել, Գողգոթան քեզի խոստացել ա հավիտենական կյանք, ոչ թե այս ժամանակավոր կյանքը, այլ հավիտենական կյանք, սիրելիներս։ Այսօր ջանք թափեք ոչ թե կորստյան կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ հավիտյան կմնա։ Հավիտենական կերակուրը Աստծո խոստումն է եւ խոսքն է։ Հավիտենական կյանքը թող այսօր գա մեր մեջ, սիրելիներս։ Հրավիրեք Սուրբ Հոգին, արի Սուրբ Հոգի իմ կյանքի մեջ, Սուրբ Հոգուն հրավիրի, որ ինքը լինի քո առաջնորդը, Սուրբ Հոգին լինի քո իշխանը, ինքը տնօրինի քո կյանքը, որովհետև գրված է, երբ որ ես գնամ Հոր քով, ձեզի որբ մենակ չեմ թողնալու, ձեզի կուղարկեմ Մխիթարիչ Սուրբ Հոգին, որ ձեզի ամեն բան կսովորացնի։ Սիրելիներս, այսօր Ավետարանը Սուրբ Հոգու միջոցով ուղարկված է, որ մեզի սովորացնի, որ այս օտար աշխարհի մեջ, պանդուխտ աշխարհի մեջ մենք որբ ու անդեր չմնանք, որբ ու անդեր չմնանք, ոչ թե մենք որբ չմնանք ծնողներից, այլ ինքը մեր հայրն է, ինքը մեր Աստվածն է, որ ինքը խոստացել է մեզի. «Հայրդ ու մայրդ երբ որ քեզ թողնեն, երբեք քեզ երեսից չեմ ձգի»։ Անենց որ, սիրելի Աստծո ժողովուրդ, մենք երեսից ձգված ժողովուրդ չենք, մենք Աստծո ընտրյալներն ենք, մենք Քրիստոսի ժառանգորդներն ու եւ ժառանգակիցներն ենք, մենք Քրիստոսի փառքին հաղորդակից եղածներն ենք։ Ինչպես ենք Քրիստոսին փառքին հաղորդ լինում? Հավատքի միջոցով եւ խոստումին վստահելով։ Երբ որ այդ կնոջ հետ խոսում էր, սամարիացի կնոջ հետ, Հիսուս, ինչ ասեց? Մեր հայր Հակոբը ասեց երկրպագին. «Կգա ժամանակ, ասում եմ ձեզի, ոչ այս լեռան վրա, ոչ Երուսաղեմում կերկրպագեն, այլ ճշմարիտ երկրպագողները Հորը պիտի երկրպագեն հոգով եւ ճշմարտությունով»։ Ամեն։ Այսօր մենք հոգով, ճշմարտությամբ, մինչեւ Քրիստոսի Սուրբ Հոգու աղբյուրը մեր մեջ լցված չլինի, մենք չենք կարա հոգով երկրպագություն անենք, որովհետեւ Աստված ուզում է ճշմարիտ երկրպագողներ, ոչ թե այնպես սուդի-մուդի աստվածապաշտներ, որոնք շաբաթը մի ժամ եկեղեցում կլինեն, ամբողջ շաբաթվա 7 օրը աշխարհի քեֆերի մեջ են։ Աստված այդպես հավատացյալ չի ուզում, սիրելիներս։ Աստված ուզում է, որպեսզի միշտ իր կողքի հետ լինես, իր հետ քայլես, իր հետ խոսես, իր հետ հաղորդակցվես, իր հետ շփվես։ Ինչպես քայլենք, եթե չենք տեսնում Հիսուսին։ Հիսուսին ոնց տեսնենք, սիրելիներս? Հիսուսին մենք տեսնում ենք հավատքի միջոցով։ Հիսուսի հետ մենք շփվում ենք ավետարանի միջոցով։ Եթե մարդ ամիսներով ավետարան չի կարդում, տարիներով ավետարանը չի բացում, այդ մարդը Աստծո հետ բարեկամ չի, այդ մարդը հարևանից է, բայց առաքյալ Պողոսն ասում է. «Չեմ ուզում ձեզ հետ հարևանից լինեմ, այլ ուզում եմ ես ձեր մեջ լինեմ, որպեսզի իմ խոսքը ձեր մեջ կյանք դառնա, իմ խոսքս թող ձեզի բժշկի»։ Ժամանակին նայելով, ասում է, վարդապետներ, ուսուցիչներ կլինեք, բայց տակավին կնայեմ, որ դուք կաթի կկարոտեք, կաթնակեր եք եղել։ Դրա համար, սիրելիներս, Աստված չի ուզում, որպեսզի մենք փոքր մնանք հավատքի մեջ։ Աստված ուզում է, որպեսզի մենք մեծանանք։ Աստված ուզում է, որպեսզի մենք օրհնվենք եւ զորությունից զորության գնանք, օրհնությունից օրհնության գնանք, հրաշքներ գործենք։ Աստված երբեք չի արգելել ոչ մեկից։ Նախանձավոր եղեք հոգևոր պարգևներին, գրված է։ Նախանձավոր եղեք, փափագեք, գալիս եք, մարդը որ այգի է տնկում, հույս ունի, որ դրա պտուղը պետք է ուտի, այդ պտուղին է սպասում, ժամանակին է սպասում։ Սիրելիներս, Աստված էլ այսօր եկեղեցու պտուղներին է սպասում, որպեսզի պտուղներ բերի։ Աստված շատ է ուրախանում, երբ որ իր սուրբերը փափագում են, որպեսզի պարգևներով լցված լինեն։ Թող Սուրբ Հոգին գա ամենքիս կյանքի մեջ, նախանձավորության հոգի դնի, որ մեր մեջ հոգին գործի, հոգին գործի մեզի Սուրբ Հոգու պարգևներով։ Ես ուզում եմ խոսքը շարունակեմ։ Հովհաննու 7:37-ի մեջ հրեաների համար մի տոն կար։ Պենտեկոստե էր, Հիսուսը ներկա էր, Հիսուսի հոգին ներկա էր այնտեղ։ Ոչ մեկը այնտեղ կարիք չուներ օրհնության, որտեւ հենց օրհնության աղբյուր իրանց մեջ էր։ Եւ այդ խոսքը, որ դուրս էր գալիս Աստծո բերանից, այդ խոսքը ազդեցություն էր, այդ խոսքը իջնում էր մարդկանց վրա Սուրբ Հոգու ձեռքով, եւ մարդկանց կյանքը փոխվում էր, եւ մարդիկ դառնում էին իսկական քրիստոնյաներ, որովհետեւ իրանց մեջ կար կյանք։ Ինչ էր ասում. տոնի վերջին մենց օրը Հիսուս կանգնե, կաղաղակեր ու կսեր։ Ինչ էր ասում. եթե մեկը ծարավ է, թող գա ու խմե։ Եթե շեշտում է, կան ծարավ, այդ կինը ծարավ էր, սափորը ուսին գնացել էր հորից աղբյուր հանելու, ծարավն էր ստիպել աղբյուրի մոտ գալու, բայց տեսեք, այդ կնոջ ծարավը Աստծո ներկայությունը փոխեց, սիրելիներս։ Ինչու համար ասում, եթե մեկը ծարավ է, թող գա։ Հիսուսը խոսում է իր անձի մասին, որ էլ ուրիշ տեղ ջրեր մի փնտրեք, ուրիշ տեղ ձեր ծարավը մի հագեցրեք, ես կամ, ես այստեղ եմ, արեք ու խմեք այն աղբյուրից, արեք եւ օրհնվեք այդ գետերից, սիրելիներս։ Այսօր օրհնության անձրևները Աստված թափում է հեղեղների պես, բայց դու այդ անձրևներից օրհնվում ես, դու թրջվում ես, թե չոր ես մնացել։ Այսօր ոնց եկել ես, այնպես գնալու ես։ Չոր ես եկել, չոր մի գնա։ Այսօր արի Տիրոջ ներկայության մեջ, արի այդ օրհնության ջրերի մեջ, արի օրհնվի, արի քո բաժինը տար։ Արի եւ կյանքը քո մեջ կհայտնվի։ Կտեսնես Հիսուս Քրիստոսը, ինչքան կյանք փոխի քո մեջ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես ուզում եմ այս վերջի համարը կարդամ ժամանակի պատճառով, որ խնդրեմ կարանք այս համարը ոտքի վրա կանգնենք, կկարդամ եւ կաղոթենք։ Հայտնություն 21, 6, 7, 8 խոսքերը։ Նաև ըսաւ ինձի. «Եղաւ, ես եմ Ալֆան Օմեգան, սկիզբը, վախճանը, ես ծարաւին ձրի պիտի տամ կենաց ջուրի աղբիւրէն։ Ան որ կը յաղթէ, ամէն բանէն պիտի ժառանգէ, ու ես անոր Աստուածը պիտի ըլլամ, ան ալ ինձի որդի պիտի ըլլայ»։ Ես եմ Ալֆան Օմեգան։ Ով որ այն կյանքի աղբյուրից կխմէ, ես անոր, ասում է, որդի կհամարեմ ինձի, եւ ես իրանց հայրն ու Աստվածը կլինեմ, իրանք էլ իմ ժողովուրդս կլինեն։ Բայց վախկոտները, անհավատները, պիղծերը, մարդասպաններ, կախարդներ, պոռնիկներ, ստախոսները, բաժինը կրակի ու ծծումբով վառված լիճի մեջ կլինի, որ երկրորդ մահն է։ Ամեն։